Ես չեմ պատկերացնում ոնց է Հրաչյա Սարգսյանը ղեկավարելու այս անձնակազմը, չէ՞ որ նա չի ղեկավարելու ավականուն, նա ղեկավարելու է քաղաքապետարանը եւ հա քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող կազմակերպությունները, որովհետեւ հավաքարարից մինչև վարչության պետ, մինչև թաղապետարանների աշխատող դաստիراك դայակներ եւ աղպատարի, հա, աղպատար մեքենաների վարորդներ, բոլորը տեսնում են առնվազն մեկ բան, որ դա հաճեր, որ Հրաչյա Սարգսյանը միացել է շտորագրահավաքին։ Իդեպ դա շատ տգեղ բան էր նաև առաջարկողի կողմից, որովհետև չէր կարելի տալ ստորագրել մի մարդու, որը 3 տարի աշխատել է քաղաքապետի հետ, 3 տարի անցել այդ ծանր վիճակներով։ Հենց այդ ամբողջ հարցը եւ չպիտի դա անեին։ Այսինքն ինչ է պետք, որ դու ղեկավարես քո աշխատակազմը։ Ցանկացած կոլեկտիվ ղեկավարելու համար դու պիտի ունենաս առաջին հերթին անբեկանելի հեղինակություն այդ մարդկանց աչքերում։ Այլապես դու դառնում ես սամոզվանից։ Դիտարկում քաղաքապետի պաշտոնը։ Միայն եւ միայն նրան, ում ընտրել է Երևանի քաղաքը, Երևան քաղաքի բնակիչը, Երևանի քաղաքացին Հայկ Մարությանին։ Այս պարագայում այլևս եկեք չդիտարկենք, հա, Հայկ Մարությանին։ Իրենից բացի ու մեկ դուք։ Ես չեմ ուզում չդիտարկել։ Հայկ Մարությանին չդիտարկելը ինձ համար նշանակում է թքել ժողովրդավար ձևով անցկացված ընտրությունների եւ մարդկանց տված ձայների վրա։ Ինչպես իրենք ասում են, որ 18 թվականին ժողովուրդը իր ձայնը տվել է Նիկոլ Փաշինյանին, թեպետ հայտնի է եղել, որ հենց Մարությանն է լինելու քաղաքապետը, եթե ընտրվի եւ այլն, բայց ասում են դա այն է, որ անձո Նիկոլ Փաշինյանի անձով պայմանավորված է քաղաքացին ընտրություն կատարել, եւ եթե Հայկ Մարությանի փոխարեն լիներ մեկ այլ մարդ, ապա այսպես թե այնպես դա էր։ Կարծում եմ քաղաքապետը սպառիչ այսօր իր ելույթում այդ հարցին պատասխանեց, ես նույնպես անդրադարձել եմ։ Երևանցիները չեն տվել ձայն Նիկոլ Փաշինյան ԿՊ կուսակցության ղեկավարին, տվել են Իմ Քայլը շարժման, հեղափոխական շարժման լիդերին, իսկ Իմ Քայլի անդամներ ենք մենք բոլորս։ Մի ճիշտ հարցներ։ Դուք որ նշեցիք, չեք պատրաստվում, հա, շարունակել Հրաչյա Սարգսյանի հետ աշխատել։ Ես կմտածեմ ինչ անեմ, մնամ եւ կյանքը ունավորեմ, լինեմ իրական ընդդիմություն, որովհետեւ խայտառակություն է տեղի ունենում։ Դուք տեսնում եք, ընդդիմությունը միացել է իշխանության ստորագրավակին, որի հիմքում ոչ թե ասենք վատ աշխատանքն է քաղաքապետ, այլ թիմի հետ ունեցած խնդիրը։ Դա քաղաքական նոնսենս է եւ մեն Հայաստանը կարող էր նման բան տեղի ունենալ։ Ինչ հնարավոր է լիազորությունները դադարեցնել դիմում գրեք, այսինքն ավականո մանդատը։ Հնարավոր է գրեմ, դա ես այդ հարցը կքննարկեմ Հայկ Մարությանի հետ եւ կհասկանամ ինչ անել հետո։ Տեխնոժամային այս իրավիճակում ինչ է կարծում, անհրաժեշտ է նոր ավական ընտրություն նշանակել թե ոչ։ Տեխնոժամային այս իրավիճակում լավագույն բանը կլիներ այն, ինչ որ ես քիչ առաջ ասացի, որպեսզի վերջացնեն այս կապիկությունը, իմպիչմենտ կոչվող, որ որոշային Երևանի պատմություն մտնեն որպես ամենախայտառակ ավականուկազմ, որը իմպիչմենտը հայտնում աշխատող մարդուն իր աշխատանքի, ոչ թե իր աշխատանքի համար, այլ կուսակցական խնդիրների համար։ Եվ կարծում եմ միակ ելքը դա է, որ հետ կանգնեն այդ որոշումից, եւ ես ոնց ստորագրել են, թույն ձևել հետ կանգնեն։ Կարծում եմ միակ արժանապատիվ ելքը, որից չի դուրս Հայաստանը եւ կպահպանի իր դեմքը, որից չի դուրս Երևանի քաղաքապետարանը եւ կկարողանա իր միջազգային գործընկերների քույր քաղաքների հետ շփվել ունենալով ժողովրդավար կառավարման համակարգի իմիջ, դա հրաժարվելն է այս հայտարարությունից։ Հարցը կարող էր, փրկությունը կարող էր լինել հենց Հրաչյա Սարգսյանը, որ հայտարարել, որ նա պարզապես հանում է իր թեկնածությունը եւ համաձայն չէ զվաղեցնել Հայկ Մարությանի տեղը։ Թող բերեն, կբերեն այսքանից հետո, ինչ եք կարծում։ Եվ այդ ով է լինելու, որ պատրաստ են կրկին ընկնել այդ հարվածների տակ, որի տակ ընկավ պարոն Հրաչ Սարգսյանը, ինչի համար ես իրոք ցավում եմ, որովհետեւ նա արժանի չէր այդ բանին, ինչպես իր հետ վարվեցին։ Գիտնա Աբգարյան, կոռուպցիոն ռիսկերի մասին խոս գնաց, ունի քրական գործը արծվել, այն ինչ որ կոռուպցիոն բաները կապված, նաև աղբանության հիմնարկումը, գիտեք դրա մասին։ Տեսեք, կոռուպցիոն ցանկացած գործերի հետ կապված զբաղվում է իրավապահները։ Մենք գիտենք, որ գործ կա հարուցված, հա, կա եղել է հաղորդում, գործը հարուցված, իրականացվում է քննություն։ Թող քննությունը պարզի, իհարկե կարող է լինել, ամեն ինչ կարող։ Մենք տեսնում ենք պաշտպանության նախարար ունենք, որ Նիկոլ Փաշինյանի օրոք է նախարար եղել եւ այսօր հա ինչ որ խնդիրներով կրկին դատարանի առջև է կանգնելու կալանավարված։ Ունենք քաղաքաշինական կոմիտեի պարոն Վերնիշյանը, այսինքն ամեն ինչ կարող է լինել, իհարկե ես չեմ բացառում,
որևէ բան, բայց իհարկե պետք է դատարանը պատասխան տա եւ որևէ մեկը չի կարող հայտարարել, որ այնտեղ կաշառակերներ են, ելնելով անմեղության կանխարգելածից բնականաբար։ Ինչ են կարծում այսօրվա հայտարարությունից հետո, հա, Հայկ Մարությանյանի իշխանությունները կգնան նրա յետևից ձերբակալումներ կանոնային ինչ-որ գործեր։ Չեմ բացառում, բայց եթե մի քիչ սիրում են Հայաստանը ավելի շատ, քան իրենց կուսակցությունը, չեն անի այդ բանը, որովհետև կհասկանան, որ իրականում Հայաստանի միակ ուժը ԿՊ-ի, հա, կառավարման օրոք, իմ քայլի կառավարման օրոք, դա ժողովրդավար լինել էր։ Իրականում հենց ժողովրդավարությունը եւ ժողովրդի աջակցությունն էր, որ այդ ուժն էր տալիս եւ հնարան էր հանդիսանում։ Այլ ուժեղ կողմ հնարան չենք կարող նկատել, հա, ասենք Եվ միջոցով հարց եմ ուզում տալ։ Երևանցիները, Երևանի քաղաքապետին, ավականու անդամներին, ընտրած քաղաքացիները համացանցից, մասնավորապես գրառումներից, հա, այդ թվում նաև ձեր որոշ մանդրամասներ տեղեկացան, այդ թվում նաև Տիգրան Ավինյանի հետ վերաբեր այդ առնչվող հատվածը, որ փետրվար ամսի այդ հայտնի նիստի ժամանակ նամակներով կամ զանգերով փորձել են խոչընդոտել, քվորումը չապահովել։ Մի փոքր չակերտներ կբացեք, եւ արդյոք սա միակ դեպքն է եղել, որ կարողացել տեղյակ չէի, թե ինչեր են տեղի ունենում։ Ես միայն տեղեկացա, եւ քաղաքապետը խնդրեց գալ, եւ որտեղ ամեն ձայնը ասաց կարեւոր է, եւ նիստը որոշվել էր տապալել։ Իմ աչքի առաջ մարդիկ մտնում էին, նայում, հաշվում էին, դուրս էին գալիս, ասենք զզվելի էր այդ գործընթաց, անկեղծ ասած։ Եվ այո, եթե ես ասում եմ, ինչի ասում են, Ավինյան ասել է, հետո կառնենք, լավը կառնենք։ Ճիշտ ասաց պարոն քաղաքապետը, առնող էի կառնենք։ Իսկ դիտին Աբինան, ձեզ վրա ճնշում գործադրվել է, սպառնացել են ձեզ, որպեսզի կողմ քվարկեք Հայկ Մարությանի պաշտոնակությանը, ի՞նչ դեպքեր են եղել, եթե եղել է։ Մարդը, որը կարա ինձ վրա ճնշում գործադրել, որտեղի տարբերությունը որ դալիճում նստած երիտասարդների, ես 2008 թվականից եմ փողոցում, ինձ ին վրա ճնշում չի գործադրել նաև Սերժ Սարգսյանը, շատ լավ իմանալով, որ ես բլոգեր եմ, շատ լավ իմանալով, որ նաև ես միջազգային լրատվական կազմակերպության հայաստանյան ներկայացության գլխավոր քարտուղար եմ։ Դե կարան տղային թողին հանդեպ գործադրեն ճնշումներ։